Պաշտոնական այցով Հայաստանում է Սլովենիայի ազգային ժողովի նախագահի գլխավորած պատվիրակությունը։ Սլովենիայի խորհրդանի ղեկավարը հանդիպել է Հայաստանի ազգային ժողովի նախագահի հետ։ Քննարկվել են Հայաստան-Եվրամիություն գործակցության շրջանակում երկկողմ հետաքրքրություն ներկայացնող հարցերը, տարածաշրջանում տիրող իրավիճակը և Լաչինի միջանցքի խնդիրը։ Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելը անդրադարձել է հունիսի 1-ին Մոլդովայում սպասվող հանդիպմանը։ Թվիթերի իր միկրոբլոգում նա գրել է, թե ներկայում վճռորոշ նշանակություն ունի Բաքվի և Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզում բնակվող հայերի միջև երկխոսությունը։ Արցախի մարդու իրավունքների պաշտպանը արձագանքել է Միշելի այս գրառմանը։ Ադրբեջանի զինված ուժերը Արցախի շփման գծի հյուսիսային և արևելյան ուղությամբ կրկին խախտել է հրադադարը, կիրառելով հրաձգային զենք և ականանետ։ Հրադադարի խախտման մասին հաղորդվել է Ռուսաստանի Դաշնության խաղապահ զորակազմի հրամանատարությանը։ Տարածաշրջանային հարցերի մասին քննարկում են ունեցել վարչապետ Նիկոլ Փաշինյանը ու հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանը։ Ղեկավարները կարևորել են նախագահ, խորհրդարան, կառավարություն եռյակի միջև կոնստրուկտիվ գործակցությունը։ Անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը Globsec 2023 Բրատիսլավա ֆորումի շրջանակներում Ադրբեջանի նախագահի օգնական Հիքմետ Հաջիևի հետ մասնակցել է պանելային քննարկման և ներկայացրել հայկական կողմի դիրքորոշումը հայ-ադրբեջանական բանակցությունների վերաբերյալ։ Մայրաքաղաքում շարունակվում է հասարակական տրանսպորտային միջոցների համալրման գործընթացը։ Հունիսի 1-ից երթուղի դուրս կգան 87 նոր ման ավտոբուսներ։ Շուտով դեպի Կապանի օդանավակայան երկրորդ թռիչքը կիրականացվի, հայտարարել է Գնել Սանոսյանը։ Ազգային ժողովի մշտական հանձնաժողովներում շարունակվում են 2022 թվականի պետական բյուջեի կատարողականի հաշվետվության քննարկումները։ Խնամքի ցերեկային կենտրոնների ավելացման անհրաժեշտություն կա։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունը գործընկեր կազմակերպությունների հետ իրականացնում է ծրագրեր, օգնելու դժվար իրավիճակներում հայտնված ընտանիքներին և երեխաներին։